Շարունակում ենք ուղիղ եթերը։ Ստեփանակերտի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնն այս օրերին էլ շարունակում է տարաբնույթ ծրագրեր իրականացնել։ Ստեղծված իրավիճակը թումոցիներին չի սահմանափակել, ավելին դրդել է նոր գաղափարների իրագործման։ Տաղավարում այսօր թումոցիներն են։ Ստեփանակերտի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի թիմի ղեկավար Նունե Աթաբեկյանը եւ ուսանողներ Էլենա Մարտիրոսյանը եւ Էդվարդ Օհանյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալենք։ Փաստորեն Թումոն նույնպես փակ է։ Այո, ինչ որ չափով կարող ենք ասել, որ փակ է, բայց իրականում ուսանողների համար հնարավորությունները մնում են նույնը՝ կրթություն ստանալու։ Ահա, բայց հեռաբար հարթակում։ Այո։ Եվ ինչպես են ընթանում դասա process-ները։ Տեսեք, մենք հիմնական բաժինը արդեն տարել ենք դեպի online հարթակ։ Ուսանողները կարողանում են մեր հիմնական ինքնուսուցման ծրագիրը կատարել online, եւ հետո մեր դասընթացները փոխանինվել են կամ ինչ որ չափով համալրվել են մինի դասընթացներով, որոնք արդեն մեր հիմնական դասընթացների մինի տարբերակներն են։ Ու նաեւ ունենք online աշխատարաններ, այսինքն կարելի ասել ուսանողների կյանքում ոչինչ չի փոխվել։ Մինի աշխատարանները, այսպես ասած, նոր մեթոդներն են, նոր միջոցներ եք փնտրել, որպեսզի հետ չմնաք։ Այո։ Այժմ քանի երեխա է հաճախում Թումո Ստեփանակերտ, գիտենք, որ նախատեսում եք ընդլայնել ձեր գործունեությունը, նաև շենքի երկրորդ հարկը օգտագործել, ասել է թե պահանջարկը մեծ։ Այո, մենք այս պահին ունենք մոտ 1000 ուսանող, որոնց կեսը Ստեփանակերտից են եւ մյուս կեսը Արցախի մյուս շրջաններից։ Երկրորդ հարկի մասին դեռ մի քիչ շուտ է խոսել, այդ ծրագիրը դեռ ընթացքի մեջ է։ Էդուարդ, Էլենա, ինչպես է հարմարվել եք online դասընթացներին։ Նորմալ։ Ինչ շափով, հա։ Ահա, դե Թումոյի համար online դասընթացները նորություն չեն։ Չէ, ինչ չէ։ Ուհ, եւ ինչով են տարբերվում, բացի այն, որ հեռավար ուսուցում է, ինչ որ յուրացնելու համար հեշտ է ավելի կամ դժվար միգուցե։ Իրականում ծրագիրն էլ է մի քիչ փոխվել այնպես, որ online-ով ավելի հարմար լինի մեր ծրագրերը իրականացնել, ու դա շատ հետաքրքիր է, որովհետեւ այդ ճգնաժամը մեզ ստիպեց, որ մենք էլ ինչ-որ ուրիշ ձևաչափերի հարմարվենք ու ավելի ճկուն դառնանք մեր ուսուցման մեջ։ Մնացած ուսանողները նույնպես նույն ոգևորությամբ են մասնակցում online դասընթացների։ Գիտեք, հիմնականում այո, սպասվածից ավելի շատ։ Երևի իրենց հարմար է ավելի շատ տանից աշխատել, կամ իրենք կարծում էին, որ թումը փակվել է եւ վերջ ու շատ ուրախացան, բայց այո, շատ մեծ թիվ ունենք online եւ դասընթացների եւ ինքնուսուցման եւ աշխատարանների մասնակից։ շատ մեծ տոկոսն են կազմում ուսանողների։ Իսկ այն երեխաները, ովքեր չունեն հնարավորություն online դասընթացներին մասնակցելու, նրանք ինչպես են լրացնում ուղղացը։ Տեսեք, Թումո online ծրագրից օգտվելու համար մի քանի տարբերակ կա։ Առաջինը, եթե դու ունես համակարգիչ եւ ունես համացանց, հա, ինտերնետի կապ, դու կարող ես ամեն շաբաթ, քո դասի օրը եւ ժամին մուտք գործել Թումո աշխարհ եւ կատարել քո վարժանքներ ինքնուսուցման ծրագիրը։ Եթե դու ունես ուղակի սմարթֆոն եւ ինտերնետ, դու կարող ես միանալ մինի դասընթացներին։ Ես ինչ մոռացա նշել մինի դասընթացների մասին, որ այն մինիների ծրագրերը ստեղծված են այնպես, որ ուսանողները կարողանան մուտք գործել եւ աշխատել միայն սմարթֆոնով։ Այսինքն դա հնարավորություն է տալիս համարյա թե բոլոր ուսանողներին, մենք հարցում ենք կատարել ուսանողների ավելի քան 99%-ը ունի սմարթֆոն եւ ինտերնետ։ Այսինքն մենք շատ քիչ տոկոս ենք ունենում ուսանողների, ովքեր այս պահին ցավոք ներգրաված չեն մեր ծրագրում, բայց շատ հույս ունենք, որ շուտով կվերադառնանք Թումո ու այդ բացը շատ շուտ կլրացվի։ Շատ եք կարոտում Թումոն, ավելի շատ ի՞նչն եք կարոտում, այսպես ձևակերպեմ հարցս։ Հարթակները երևի երկու մարզիչներին շփումը, հա, միջական շփումը։ Բոլորիս ապակասում ես ուրեմն։ Մենք տեղյակ ենք, որ մինի աշխատարանները 3 փուլով են անցկացվելու։ Այո, մինի տեսեք, ոչ միայն մինի աշխատարաններ, այլ ընդհանրապես, հա, մեր ծրագիրը հիմա բաղկացած է 3 հիմնական փուլերից online։ Դա վարժանքներն են, մինի դասընթացներն են եւ աշխատարանները։ Վարժանքներին կարող են միանալ բոլոր ուսանողները, մինիներին էլի բոլոր, բայց արդեն այստեղ հանրաժեշտ է լինում ինչ որ արդեն կոնկրետ ուղղվածություն, եւ աշխատարանները իրենք ավելի փոքր ավելի բարդ են, արդեն ուսանողները կարող են պատմել, արդեն ոլորտի միջազգային մասնագետներն են դրանք վարում էլի online հիմունքների վրա, ու էլի շատ հետաքրքիր է անցնում այդ մեր 3 փուլանի համակարգը։ Ուսանողները խոսեն աշխատարաններից, ի՞նչ է կանոն աշխատարանների ժամանակ։ Աշխատարանների ժամանակ հիմնականում հենց այն փորձն ենք ձեռք բերում, որը
թումոյում ամեն օր չեն տալի, այսինքն անցնելով ինչ-որ վարժանքներ ու դասընթացներ, մենք արդեն հնարավորություն ենք ձեռք բերում հենց միջազգային ուսանողների հետ, եւ ոչ միայն միջազգային, իրականում Հայաստանում էլ շատ աշխատարաններ ենք ունեցել, որ մասնագետները հենց Հայաստանից են, արդեն իրենք են առաջարկում ինչ-որ թեմաներ, մենք ենք իրենց հետ նաև ինչ-որ ընդհանուր պրոյեկտներ ենք ստեղծում, մի քիչ ոնց որ դուրս են գալի այն ծրագրերից, որը իրականացնում են սովորական աշխատարանների ավելի շատ դասընթացների ժամանակ, այսպես։ Իսկ աշխատարանները ներկայացնելու խնդիր չի լինում։ Չէ, ինչ որ դուք պրեմիերաներ եք կազմակերպում։ Հա, հիմա on-line ենք անում, ցավոք սրտի միայն, բայց էլի դիտումները շատ են։ Դա շատ լավ է։ Այժմ զրույցը համեմ ենք երաժշտությամբ, այնուհետև կշարունակենք։ Տեսահոլովակ հանրայինի եթերում։ Շարունակում ենք ուղիղ եթերը, թումոցիները հետաքրքիր նորությունով են եկել տաղավար։ Թումոյի սաները միշտ հիացնում են իրենց կարճամետրաժ ֆիլմերի պատրաստմամբ, ինքնատիպ, յուրատիպ մոտեցմամբ, հիմա էլ ունեք կարճամետրաժ նոր ֆիլմ, խոսենք սյուժեի և դերասանական կազմի մասին։ Դե սյուժեից մի քիչ պատմեմ, որ ֆիլմը երկու տղաների մասին է, արցախցի տիպիկ տղաներ, ովքեր նստում են մի ժիկուլի մեջ ու սկսում են քննարկել Հերման Հեսեի Սիդհարթա գիրքը, ընթացքում վեր են լուծում շատ խորքային ինչ-որ հարցեր, որ կապված են կյանքի հետ նաև, շատ հետաքրքիր էր ստեղծել ինչ-որ հակադրություն սովորական կյանքի ու ինչ-որ տենց բարձր փիլիսոփայական մտքերի միջև, ու ավելի շատ ստացվեց ոչ միայն հակադրություն, այդ կոնտրաստով հասկացանք, թե ինչքան են թեմաները մտնում մեր առօրյայի մեջ, ու փորձեցինք այդ երկու տղաների զրույցի միջոցով փոխանցել այդ գաղափարը, ու վերջում էլ տեսնում ենք, թե ինչպես են նրանք նորից վերադառնում սովորական իրենց առօրյան։ Ոնց որ թե ես պետք է Ժիգուլիա գնեմ, պետք է ես չգիտեմ, որ Ղարաբաղցի տղաները հենց ասոցացում են Ժիգուլիա ավտոմեքենայի հետ։ Դա ինչ-որ հղում էր դեպի միգուցե 90-ականներ։ Ահա, իսկ դերասանական կազմը։ Թումոցիներն են դերասանները։ Ասեմ, որ առաջինը ես չէի ուզում ճիշտ ասած դերասան լինի այդ ֆիլմում, ուղղակի որ Դետրոյթից Միացյալ Նահանգներից մարզիչ եկան մի հատ, Աքսանա Միրզոյանը, ինքը շատ հայտնի ռեժիսոր այնտեղ, ասեց պետքա դու լինես, ես նայում եմ, ասում ես կյանքում չեմ խաղացի ճիշտ ասած, ես միշտ նկարել եմ, ֆիլմեր եմ նկարել, բայց կյանքում ես դերասան չեմ եղել, ասում եմ ինձ այդ փորձը չունեմ, ասեց ինձ նայեց մի հատ սենց շաբլոն ձև, ասեց գիտես չէ, դու հիմա քո կյանքն ես խաղում, այդ փոքր բանը ինչա որ չխաղաս, հետո մտածեցի, ասում եմ լավ, դե որ տենց հա խաղամ ու ինձ թվում է այս իմ առաջին ու վերջ դերասանական փորձս է, ու ես ավելի շատ խորացվում եմ ռեժիսուրայի վրա, կինոռեժիսուրայի, ուզում եմ կինոռեժիսուրայով ապագայում շարժվեմ։ Բայց ասեք, որ ինքդ քեզ խաղալ ավելի դժվար է։ Հա, իրականում այդ շատ դժվար էր, որովհետև որ Էլենան սցենարը գրեց, սենց խառը բարերով կյանքում առաջի անգամ Սիդհարթան լսած, միջև նույնիսկ օրեր է եղել, որ սենց կամերայի մոտ պահում ենք, կարդում ենք, ու այդ օրը ոչ մի բան էլ չենք ցում ֆիլմի մեջ, տենց հետ օրը գնաց, կորավ, ու այդքանը նենց կարդացել ենք, խաղացել ենք։ Ծանրաբեռնված աշխատանքի է։ Հա, շատ ծանր աշխատանք։ Իսկ ընդհանուր որքան ժամանակ է պահանջվել ֆիլմը ամբողջացնելու համար։ 4 շաբաթ։ 4 շաբաթ։ Այո։ Եթե վերցնենք հենց գաղափարը ծակելուց այդ պահից, մինչև ամենավերջին մեր ցուցահանդեսը, երբ որ արդեն ֆիլմի պրեմիերան էր, 4-5 շաբաթ մենք աշխատել ենք, եթե չեմ սխալվում։ Ստեղծված իրավիճակը խոչընդոտ չի հանդիսացել, որպեսզի Թումոն նոր կարճամետրաժ ֆիլմ թողարկի։ Այո, մի քիչ ավելի շուտ է սկսվել, քան այս ամենը, բայց այո։ Ստում է հոգեբանորեն նաև մարզիչներն են նախապատրաստել թումոցիներին, որ պետք է համակերպվեք և աշխատեք այս պայմաններում, ու ժամանակավոր իհարկե։ Իհարկե, միանշանակ դա էլ ունի իր դերը, երեխաների տրամադրվածությունը իմ կարծիքով որոշիչ է բոլոր աշխատանքներ։ Եթե թումոցների հետ երբ շփվում ես, նրանք միշտ ինչ-որ կյանք կենսախինդ են,
նոր գաղափարներով լի են, հատուկ ենտներին եք ընտրում թումո հենց։ Չէ, թումոյի մտնոլորդն է այդպիսին, մտնում ես թումո, թե վերդ բացվում են, այդ յուրականչուր թումոցի դես կասի։ Մենք միայն ուրախ ենք, առաջարկում ենք հիմա դիտել կարճամետրաժ ֆիլմը և շարունակել թեման։ Ոչ սիրելի հեռուստադիտող, սա սերիալ չէր Արցախի հանրայինում, սա պարզապես թումոցիների պատրաստած կարճամետրաժ ֆիլմն էր։ Էդուարդ, դու Սեգոն ես, թե Ցիգոն։ Ցիգոն։ Երկրորդ, որ մտնում է ավտոն։ Ես նկատեցի, որ Արցախյան բարբարում իհարկե մենք օգտագործում ենք ռուսական ծագման բառեր, բայց միգուցե փոխարինեիք հայերենով լրացվեր այդպես։ Օրինակ չորնի տրուբան, գոնե սև խողովակ ինչ-որ, սա իմ նկատառումը։ Այդ պահև չենք մտածել, ճիշտ ասած։ Ինձ ավելի շատ է եղել սցենարի համոհոտի մի մասը, որովհետև ամեն ինչ մի քիչ չափազանցված էր, չէ, այդ կարմիր ժիգուլին, այդ հագուստը, այդ խոսելաձևը, նույնիսկ անունը Էտիկոյի ընկերոջ, ով որ ձանում էր, հատուկ ընտրված էր այնպես, որ այդ կոլորիտը ստեղծի էլ, փոխարինել իրեն գրական բառերով, մի քիչ կարող է արդեն ստացվեր արեստական, բնական, ոչ բնական արեստական։ Մենք սցենարիստներով հենց տենց էինք մտածում, որ ինչքան հնարավոր է բնականին մոտիկ, որպեսզի մարդուն էլ ինքը հոգեհարազատ լինի։ Եվ ինչ արձագանքներ եք ստացել։ Ստեփանակերտի տղաները իրենց գտել են կարճամետրաժ ֆիլմում։ Ճիշտ ասած, ծիծաղել եմ մի քիչ, ասում եմ մենք դες չենք, ճիշտ ասած։ Դրա համար ես ինձ զարմացա։ Ինչի գոլին դսեցի մի անգամից։ Դե ֆիլմ է։ Բայց Էդվարդը ամեն դեպքում հիացրեց իր խաղով, չնայած ասում ես, այո, Էդվարդ, դու մտածիր ապագայում, էլ չես խաղալու, բայց ինձ թվում է սցենարիստները այնուամենայնիվ առաջարկով էլի հանդիպում են։ Կարճամետրաժ ֆիլմ նկարելը ավելի ինձ թվում է բարդ է նրանով, որ պետք է րոպեների ընթացքում զետեղես մի ամբողջ գաղափար ու ասելիք այս մասին։ Ասեմ, կարճամետրաժ ֆիլմը ճիշտ ասած ինքը առանձին արվեստ է նկարելու համար, պաշտոնական 40 րոպե է, միջև 40 րոպե է նկարած ֆիլմը, կոչվում է կարճամետրաժ ֆիլմ։ Բայց շատ փառատոններում, մրցույթներում, համաշխարհային սենց գլուխգործոցներում միջև 10 րոպեներն են նրանք։ Կարճամետրաժ ֆիլմ նկարելը առաջի անգամից լավ այդ հնարավոր չի, ճիշտ ասած։ Ես էլ եմ համոզվել դրանում, ասեմ ինչի, որովհետև դեղ մաս կա, որ պետք է ներկայացնես գլխավոր դերասանին, դա մի քիչ դժվար է, ճիշտ ասած, այդ մենակ փորձով է գալիս, պետք է ինչքան շատ նկարես, այդքանը շատ սիմվոլիկայով պետք է հա կենսագրություն տաս, հա ինչքան մեկ էլ սենց մի հատ կանոն կա, որ օգտագործում են շատ, ասում են լավա չխոսես, չներկայացնես, այն ցույց տաս այդքանը դեմքով, միմիկաներով, որովհետև մեզ ինչ ունենք, մեզ ունենք շատ քիչ ժամանակ, որ պետք է տեղավորվենք, ներկայացնենք, այսքանը բացատրենք, որ արդեն դիտորդի համար հաճելի լինի նայելը։ Կարճամետրաժ ֆիլմը, ինչի եմ ասում, առանձին արվեստ է, որովհետև շատ հայտնի ռեժիսորներ, նույն ինքը Ստիվեն Սպիլբերգը սկսել է կարճամետրաժ ֆիլմից, նաև կարճամետրաժ ֆիլմը ինչով է լավ, որ սկսնակ ռեժիսորները արդեն կարում են մանան են, սենց իրենց ապագան կառուցեն դրանց վրա, ինչի եմ տենց ասում, որովհետև դեպքեր եղել, որ նկարել են կարճամետրաժ ֆիլմ, սենց օրինակ բերեմ Ջեյմս Վանը, հայտնի կինոռեժիսոր, առաջ որ հայտնի չի եղել, ուղղակի ինտերնետ վիդեո է գցել 10 րոպեանոց, կարող ասած նեք Չեշով, Պիլա միա տենց հայտնի ֆիլմ կա, ինքը 10 րոպեանոց ֆիլմ է տենց ինտերնետ գցել ու դրանից հետո Հոլիվուդում շատ մեծ ուշադրություն է ստացել, ինվեստիցիա է ստացել ու նույնիսկ այդ կարճամետրաժ ֆիլմից, երբ արդեն լրիվ մետրով ֆիլմ են նկարել, դրանից հետո ինք շատ հայտնի ռեժիսոր է դարը, կարճամետրաժ ֆիլմը իա ապագան կառուցել է։ Էդուարդ, կարծում եմ եւ հուսով եմ, նույն ապագան քեզ է սպասվում, դեռ քո անուն կլսենք անի փառատոններում եւ միջազգային այլ փառատոններում։ Իրականում լինում են կարճամետրաժ ֆիլմեր, երբ նայում ես ավելի մեծ, ավելի շատ գաղափար ու աշխատանք ես տեսնում, քան ֆիլմեր, որոնք տևում են 2 ժամ, 3 ժամ գուցե։ Լիամետրաժ ֆիլմերի արտադրություն նախատեսում եք թումոյում։ Ой, թումոյում ամեն ինչ հնարավոր է ես։ Այս պահիդրությամբ, այս պայմաններում հաստատ չէ, դա անհնար է, բայց հետագայում
Չեմ բացառում, այո, չեմ բացառում։ Իսկ ուսանողները պատրաստ են իրենց ուսերին վերցնել այդպես մեծ պատասխանատվություն։ Պատրաստ եք ուսանողներ։ Հա, իրականում, որովհետև սկսելով տենց ինչ որ մի ռոպեանոց, հետո 3, հետո 10, տենց ոնց որ նախապատրաստվում ես արդեն լիամետրաժ ֆիլմ նկարելու, որովհետև լիամետրաժը ոչ միայն ավելի շատ ինքը ժամանակա պահանջում, այլ նաև պատասխանատվություն ավելի մեծ է, որովհետև ծավալն է ուղղակի մեծ, գաղափարը արդեն ամեն ինչ ավելի մանրամասն է դիտարկվում այդ առումով, ու ես պլանավորում եմ անձամբ ես նկարել ավելի մեծ ֆիլմեր, ավելի երկար։ Այս մոտ օրերս ես հանդիպել էի մի ֆիլմի, որը ամբողջովին նկարել էին հեռախոսով։ Երկու ժամանոց ֆիլմի, ամեն ինչ չեմ հիշի, կներեք, բայց իսկապես iPhone հենց այդ հեռախոսով նկարած ու զարմացել է։ Տեխնոլոգիաները այնքան են զարգացել, որ գովելին այն է, որ ամբողջը Թումոյի արտադրանքն է, այսինքն մոնտաժը, օպերատորը, բոլորը ամբողջությամբ Թումոն է։ Այո, այո։ Սկզբից մինչև վերջ։ Ապրիլին մեկնարկել է նաև Թումոյի հիմնական դասընթացների առցանց մինի տարբերակները, որի մասին խոսեցինք։ Հաջողվեց փոխանցել այն ամենը, ինչ պլանավորում էիք, նախատեսված էր։ Դասընթացավարների թիմը ահռելի մեծ աշխատանք է կատարել, քանի որ պատկերացրեք, այս արտակարգ իրավիճակի ընթացքում 25 մինի դասընթաց ենք ունեցել, որոնք արդեն ավարտվել են կամ ընթացքի մեջ են հիմա, ու շատ-շատ լավ արդյունքներ են տվել, ուսանողները տանից միանում են, ճիշտ է, իրենց ինտենսիվությունը մի քիչ ավելի քիչ է, քան մեր սովորական հիմնական դասընթացները, որովհետև մեր հիմնական ծրագրային դասընթացները տևում են 1 ամիս, շաբաթական 2 օր, ուսանողները գալիս են Թումո ծրագրերով համակարգչով աշխատում են, այստեղ իրենք ավելի քիչ շաբաթական 1-2 անգամ էին միանում, բայց հենց այդ պատճառով է կոչվում մինի դասընթացներ, ու շատ հետաքրքիր արդյունքներ են ստացվել, այո, մեր հիմնական 14 ոլորտների վրա հիմնված շատ հետաքրքիր աշխատանքներ ունենք, ու դեռ շարունակվում են։ Թումոցներին պետք է հորդորեմ անպայման թումո.org կայքից բոլոր մանրամասները իմանան, ժամանակ առ ժամանակ այնտեղ թարմացվում է տեղեկությունները գալիք մինիների մասին։ Այդ դասընթացները վարում են ինչպես տեղական, այնպես էլ միջազգային դասվարներ, ովքեր են դասվարները եւ հիմնականում ինչ թեմաներ են անդրադառնում։ Ձեր ասած միջազգայինները վերաբերվում են օնլայն աշխատարաններին, մինիները, այո, Թումոյի դասընթացավարներն են վարում, աշխատարանները էլի հիմնականում մեր 14 ոլորտների սահմաններում են կամ մի քանի ոլորտների խառնուրդ են, օրինակ ֆիլմերի ստեղծում, երաժշտություն եւ օրինակ անիմացիա, միասին ինչ որ հետաքրքիր բան է ստեղծում։ Այս պահին ունենք արդեն 18 ավարտված աշխատարան, էլի կարանտինի շրջանում, եւ հիմա 19-րդը Սոնա Աբգարյանի դասընթացն է, որը սկսվելու է վաղվանից, այսօր վերջի օրն է գրանցումների, եւ վերջին հնարավորությունն է, շատ հետաքրքիր աշխատարան է, ուսանողները պետք է փորձեն նկարազարդել իրենց երազները։ Շատ հետաքրքիր, ես կարծում եմ, ես արդյունքները անպայման, այո, ու հետաքրքիր էր, որ պարփակված երազները կոչվում, այսինքն փակ վիճակում գտնվող կյանքի երազները, կարծում եմ, ինչ-որ կարանտինի հետ կապված ինչ-որ թեմատիկա է ունենալու, և նկարչության երկրորդ մակարդակ անցած ուսանողները կարող են դիմել մասնակցել նկարազարդման դասընթացին։ Իսկ Երևանից Թումոն արդեն իր դերները կբացի, և նոր ընդունելությունը երբ կսկսվի։ Շատ-շատ հույս ունենք, որ ամենաուշը սեպտեմբերից կբացվենք, շատ մեծ հույս ունենք, բայց եթե հանկարծ կրթական ոլորտի վրայից դուրս կարկելք, ինձ թվում է առաջինն ենք լինելու, որ վերադառնանք, որովհետև ուղղակի մենք մի խնդիր ունենք, Թումոն շատ մարդաշատ վայր է, ու այդ կանոնները անվտանգության պարետի կողմից որոշված գրեթե անհնար է Թումոյում ապահովել, որովհետև ուսանողների թիվը շատ-շատ մեծ է։ Այդ պատճառով մենք դեռ ստիպած ենք տանը լինել, բայց ամեն ինչ անում ենք, որ ուսանողները եւ աշխատակիցները չզգան դա։ Իսկ քանի տարեկանից կարող են հաճախել Թումո, կարգն ամփոփող է մնացել։ Այո, 12-ից 18 տարեկան կարող են գրանցվել, 12-ը նշանակում է հենց 12-ի լրանալու օրվանից, իսկ 18-ը մինչև 19 տարեկանը լրանալ։ Կարող են գրանցվել ու ուսման տարիները անսահմանափակ են։ Մենք ամենամեծը, եթե չեմ սխալվում, 27 թե 26 տարեկան ուսանող ունենք։ Այսինքն գրանցվելու համար, այսինքն մեզ արդեն ուշ է, բայց կարող են գրանցվել մինչև հիմա։ Այո։ Շնորհակալություն, որ այսօր մեր տաղավարում էիք։ Ձեզ նույնպես շատ շնորհակալություն։ Ձեր ներումներ, ուրախացրեք արցախցիներին, աշխատեք, ստեղծեք։
Շնորհակալություն։ Սերիալի մասն էլ չմոռանաք։ Ուզում եմ նկարել։ Սելեյ հեռուստադիտողներ, մնացեք հանրայինի հետ, կվերադառնանք րոպեներ անց։